Mi ասացված կա, որ բոլորը գիտեն պատմություն, բայց ոչ մեկ պատմության դասերը չի սովորում. Դա 100% համապատասխանում է թե մեր ժողովրդին, թե մեր կառավարությանը, թե ռազմական գերատեսչությանը. Ոչ մեկ պատմության դասերը նորմալ չի սովորում. Ուրեմն, ինչ տեղի ունեցավ ընդհանրապես 16 թվականին. Թուրքը հաշկացրեց հետախուզում մարտով. Նա գտավ մեր թույլ տեղերը, թվերին, նա հասկացավ ինչի ընդունակ ինքը, ինչի են ընդունակ մենք, մենք ոչ մի հետևություններ չարեցինք. Ամենայն դեպս տեսանելի, շոշափելի հետևություններ չկա 16 թվականի թեժացումի արդյունքում, որ պիտի լինեի. Հիմա մենք աննախադեպ իրականում, ես այդ բառը միշտ ծաղրանքով եմ ասում, իսկ հիմա իրոք աննախադեպ իրավիճակում ենք. Մենք հնարավորություն ենք ստացել համ վերակառուցել բանակը, վերակառուցել նոր սկզբունքներով, և մենք պարտված ենք. Ինչով աննախադեպ, ասենք, և ինչ-որտեղ հույս տվող, ինչի չէ, աշխատողների համար նաև ուրախություն ա դա, որ մենք պարտված ենք. Որովհետև երբ որ դու պարտված ես լինում, դու սկսում ես աշխատել գլխով. Մենք պարտվեցինք հակառակորդին, ու մեր հակառակորդը ով էլ լիներ Հայաստանի սահմաններին, դա լիներ Ջրականում, դա լիներ Վարանդայում, թե դա լինի Տաուշում, թե լինի Զանգեզուրում, եթե զենքով մոտենում ա սահմանին, պիտի սատկի. Պիտի սատկի, այն թաթիկները կդրել ու ասֆալտին փռել, պիտի անես այդ հակառակորդին, որը որ մոտենում ա քո սահմանին զենքով, անկախ դրանից ինքը ով ա,